որովհետև առաջի անգամ քերի առաջնորդ Ռուբեն եպիսկոպոս Գարգարյանը, ճիշտ է ինքը արդեն մեր առաջնորդի պաշտոնի վրա չի գալիս, բայց մինչ այս ինքը մեր առաջնորդական տեղապահն էր, իսկ անցած կիրակի մեզանից շատերը ներկա էին, Մայր Աստծո Սուրբ Էջմիածնում ձեռան ամենայն հայոց կաթողիկոսի Գալիթի երկրորդ Բեհախար Զայրապետի Եվ այսօր մենք շատ ուրախ ենք իրեն արդեն որպես առաջնորդ մեր եպիսկոպոս հայր ընդունելու մեր եկեղեցու մեջ եւ աղոթում ենք մաղթում, որ Աստծո առաջ բազմակար շատ մշակ այսօր միասին կրնենք պատերակի եւ Արոզով սրտազանդային Որմեսիդես մարդասեն աստված, երկողություն շնորհեց ամենին հանցանանցել, ոստովանեցելոցը և նորացելոցը, և ես կարդալս քահանայական իշխանության և հրամանան աստվածային և զորացակից եք երկրի, և իսիած եկել եք ինձ ծոյի բանի մացակելս ես, ամենայն մասնակցել մեր հասելուց, իմ գործոց, իմանից երկործոց, հանոր և որդվո և ինձ սրվո, և դարձյալ ամուսեզի կորդը սուրբ եկեղեցվո, Զիզորիչ գործից է պարիս, երիզի դեզի բարեկորդություն, և պարս հանդերցյալ կենացը, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, այժմ է, որ Քրիստոս Սուրբ Երեսի անունով, եկեղեցի արքայությունով, եկեղեցի կամքով, որպես երկինս եւ երկրի, ըստ մեր անապազոր, տուրում ենք այսօր, եւ նորպես սարքեցնե, որպես եւ մենք թողում Քրոս պատահանած, եւ մի տան երեսմեզ իքոցություն, այլ կրկյաս մեզ իչարել, Սիկորի արքայություն և զորություն
հաճույս բարերարական մաչիվոց, մեր նեղացը և մեր բազում անցանացը փոքություն շնորհեցը։ Ինչ արյաս փրկեցը, իմեղած պարեցը, և նմապար հավիտյանս ամեն։ Ամենակալ Տեր Աստվածներ, Քեզո եւ ողորմյա, Thank you.
Եվ արանքներ, եւ անդաղոտակիցս մեր, առատապես ժողովություն քո եւ զգրտություն, սիքես վայր է պարկ իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ակյանս, հավիտենից ամեն։ Եվ թագավորի Jesús.
Քեզ վայրե օրնություն Աստված Սիոն, և Քրիստոսին ամուր Երուսաղեմ։ Ընթերցված է Թագավորության 3-րդ գրքից է։ Երբ երեկոն մոտենում էր, նրանք դեռ ոգեկոչում էին մինչև զոնացելու ժամանակը, սակայն ոչ մի ձայն չկար։ Այն ժամանակ խոսեց Էսպասի Եգյան գարշերի ու գերի մարգարեների հետ ասելով. «Հեռու կանգնեցեք, հիմա ես եմ իմ ողջակեզն անելու»։ Նրանք գնացին հեռացան։ Եգյան ասաց ժողովրդին. «Մոտեցեք ինձ»։ Ամբողջ ժողովուրդը մոտեցավ նրան։ Նա նորոգեց Տիրոջ կործանված զոհասեղանը, առավ 12 քար ըստ Իսրայելի ցեղերի թվի, ինչպես Տերն ասել էր նրան. «Իսրայել, թող լինի քո անունը»։ Նա քարերից Տիրոջ անունով զոհասեղան շինեց, նրա շուրջը փոս փորեց, որ կարող էր 2 գրիվ սերմ տանել, ապա փայտ դիզեց զոհասեղանի վրա, կտրատվեց զվարակը, դրա կտրատված մասերը դասավորեց զոհասեղանին դրված փայտերի վրա։ Նա ասաց. 4 սափոր ջուր բերեք և թափեցեք ողջակեզի և ջարդված փայտերի վրա։ Ապա ասաց. դարձյալ արեք։ Նրանք նույն բանը կրկին արեցին։ Եգյան ասաց. 3-րդ անգամ էլ արեք։ Նրանք 3-րդ անգամ էլ արեցին։ Ջուրը հոսում էր զոհասեղանի շուրջը և փոսը լցվեց ջրով։ Զոհի մատուցման ժամին Եգյան երկինք հավաքելով ասաց. Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Տեր Աստված, թող այսօր համոզվեն, թե դու ես Իսրայելի Տեր Աստվածը և ես քո ծառան եմ։ Ես արեցի այս գործերը, լսիր ինձ Տեր, պատասխանիր ինձ հրով, որ այս ժողովուրդը գիտենա, թե դու ես Տեր Աստվածը, և դու հետ դարձրիր այս ժողովրդի սիրտը։ Եվ երկնքից կրակ ընկավ Տիրոջից, լափեց ողջակեզն ու փայտերը, կլանեց փոսի հողն ու ջուրը, երբ ամբողջ ժողովուրդը տեսավ դա, ընկավ երեսնի վար և ասաց. Արդարև Տերն Աստված է, Տերն Աստված է։ Եգյան ասաց ժողովրդին. հռնեցեք Բահաղի մարգարեներին, որ նրանցից ոչ ոք չփախչի։ Բռնեցին նրանց, Եգյան ամենքին իջեցրեց Կիսոնի հեղեղատն ու այնտեղ կոտորեց նրանց։ Եգյան ասաց Աքահաբին. ելիր կեր ու խմիր, որովհետև անձրևի ձայնը լսվում։ Աքահաբն ելավ, որ ուտի և խմի, իսկ Եգյան բարձրացավ Կարմելոս լեռան գագաթը։ Նա մինչև գետին խոնարհվեց, երեսն առավ ծնկերի մեջ ու ասաց իր ծառային. ելիր ու նայիր ծով տանող ճանապարհի կողմը։ Ծառան ելավ, նայեց ու ասաց. ոչինչ չկա։ Եգյան ասաց. դու 7 անգամ արածա։ Ծառան 7 անգամ գնաց և այնպես պատահեց, որ 7-րդ անգամը հազիվ լրացած մարդու ձեռքի չափ մի փոքրիկ ամպ ջուր էր պատրաստվում։ Եգյան ասաց. գնա ու ասա Աքահաբին. լծիր քո կառքերը և հեռացիր, որ անձրևին չբռնվես։ Երբ սա այն կողմ էր դառնում, երկինքը մտնեց ամպերով ու հողմով և սաստիկ անձրև սկսեց տեղալ։ Աքահաբը լալով գնաց Եզրայել։ Տիրոջ ձեռքը Եգյայի վրա էր, որն իր
մեջ կպտին կապելով վազրեց ակահավի արջևից, մինչև որ մտավ Հեզրա։ Ընթերցվածը Բաղդասարյան 4-րդ գրքից է։ Երբ Տերը Եղիային պտտահողմով երկինք էր բարձրացնում, Եղիան ու Եղիսեն գնացին Գաղգաղ։ Եղիան ասեց Եղիսեին, դու այստեղ նստիր, քանզի Տերն ինձ Բեթել է ուղարկում։ Եղիսեն ասաց, կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի, նրանք եկան Բեթել։ Բեթելում գտնվող մարգարեների որդիները եկան Եղիսեի մոտ և ասացին նրան. Գիտես, որ Տերը այսօր առնել տանելու է քո մոտից քո տիրոջը։ Նա ասաց. Գիտեմ, դուր մնացեք։ Եղիան ասաց Եղիսեին, դու այստեղ նստիր, քանզի Տերն ինձ Երիքո է ուղարկում։ Եղիսեն ասաց, կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի։ Նրանք եկան Երիքո։ Երիքովում գտնվող մարգարեների որդիները մոտեցան Եղիսեին և ասացին նրան. Գիտես, որ այսօր Տերը քո տիրոջը առնել տանելու է քո մոտից։ Նա ասաց, գիտեմ, դուր մնացեք։ Եղիան ասաց նրան, դու այստեղ նստիր, քանզի Տերը ինձ Հորդանան գետի ափ է ուղարկում։ Եղիսեն ասաց, կենդանի է Տերը և կենդանի ես դու, ես քեզ չեմ լքի։ Եվ նրանք երկուսով գնացին մարգարեների որդիներից, 50 հոգի գնաց ու կանգնեց հեռվում Եղիայի և Եղիսեի դիմաց, իսկ նրանք երկուսով կանգնել էին Հորդանան գետի եզերքին։ Եղիան առավ իր մորթե վերարկուն, ծալեց ու խփեց ջրերին։ Ջրերն իրարից հեռացան այս ու այն կողմ, և նրանք երկուսով անցան ցամաքով։ Երբ նրանք անցան, Եղիան ասաց Եղիսեին. Խնդրի, ինչ անեմ քեզ, քանի դեռ Տերն ինձ քո մոտից չի վերացրել։ Եղիսեն ասաց. Թող քո հոգին կրկնապատիկ չափով ինձ վրա լինի։ Եղիան ասաց. Դժվար բախ ընտրեցի, բայց եթե քեզնից իմ երկինք բարձրանալու ժամանակ ինձ տեսնես, այդպես թող լինի, ապա թե ոչ թող չլինի։ Մինչև նրանք քայլում էին, մի հրեղեն կարճ ու հրեղեն երիվարներ երևացին, նրանց միմյանց բաժանեցին և Եղիան պտտահողմի մեջ դեպի երկինք վերացավ։ Եղիսեն նայեց ու աղաչեց. Հայրին Իսրայելի կարգը և նրա հեծյալը։ Եվ այլևս չտեսավ նրան։ Եղիսեն իր հագուստները բռնեց ու պատրելով երկու կես արեց։ Նա ձեռքն առավ Եղիայի մոտ վերարկուն, որ գցել էր իր վրա։ Եղիսեն վերադարձավ, գնաց կանգնեց Հորդանան գետի եզերքին, վերցրեց Եղիայի մոտ վերարկուն, որ գցել էր իր վրա, խփեց ջրերին ասելով. Եղիայի Տեր Աստված, ուր ես հիմա, նա խփեց ջրերին, ջրերն իրարից հեռացան, այս ու այն կողմ և Եղիսեն անցավ։ Եվ Երիքովի մարգարեների որդիները դիմացից տեսան նրան, ասացին. Եղիայի հոգին իջել է Եղիսեի վրա։ Նրանք եկան, դիմավորեցին և կրպագեցին նրան։ Ամենայն երկիր պատսեն քեզ, Սաղմոս ասացցեն քեզ, Սաղմոս ասացցեն անվանքում։ Ընթերցվածը Սարգոպոս առաքյալի ընդհանրական գրքից է։ Ձեր մեղքերը միմյանց խորհրդանեցեք և միմյանց համար աղոթք արեք, որպեսզի բժշկվեք, քանզի արդարի աղոթքը շատ ազդեցիկ է և օգնում է։ Եղիան մարդ էր մեզ նման, կրքերի ենթակա, նա աղոթեց ու երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չտեղավ, ապա դարձյալ աղոթեց և երկինքը անձրև տվեց ու երկիրը բուսցրեց իր պտուղը։ Եղբայրներ իմ, եթե ձեզնից մեկը շեղվի ճշմարտության ճանապարհից, իսկ մեկ ուրիշը նրան հետ բերի, թող իմանա, որ ով մեղավորին իր մոլորության ճանապարհից հետ է բերում, կփրկի նրա հոգին մահվանից և կծածկի մեղքերի մի ամբողջ բազմություն։ Ալելույա, ալելույա,
Դու արուճալ գտածի սիվելասիոնի ժամանակ գտալով նորահասյոն էժոմ Հալելույա Աբաշխարություն, իշխանություն և իշխանություն
Borkasen, elektrikon toża mocze doki, kalme wietnemon toża mocze sutoki, kalme oczy i ciebie, kalme beutelasen i rezortunasko, jebkam susoki, jebte pohofeliken kamayrelik, zajki zlicem nazowej katmuj się barakilagan, surke keresi. Իսմեք, հարավորեք սուպոր առաջվան Զավիկյանս երկին պազանելով սրբոյելով դիսնայելի ասվածությանը, հոր և որդում սրբոր, արժը երկիր և Զավիկյանս, ավիտենից ամեն։ Երկևս խաղությանս Տերաշեսու, Երկևս խաղատով աղաչեսում և կնտեսում Իջամուս պաշտամաշի աղոտիր, Իաջանին կրինջանասեր, Հրիսվետ էտայյան աչանապսեով, Ընկապրիս մնդրվածը սրպիսնեով, Որդրես անցանսնեով, որպես սիրյաներ, Աղոտներ և կտրված համյայն ժամնցել առաջի մեծի տերության մրավ, Եվ հրատասեպեց միապանքյով հավատով և արդարության պաստակերի կոտրս բարյալ, Ձիզորմության մշմարը սուրարը սեգր ամեր, Եկ ամինակավ Եծուսը և որմեսին, Եծոս է, Ժամը սուր պատարակից և առաջկա օրը սպահության մամստանի հավատով, Իգարներ մտրեսում, Նորյատ է, Զրեշտակահության պահմանանձանցներով, Իգարներ մտրեսում, Նորյատ է, Ըսկավություն և ըստավություն անցալացներով, Իգարներ մտրեսում, Նորյատ է, Ըստրփող հաչին մեծ և կարող նորություն օգնություն անձանցներով, Իգարներ մտրեսում, Նորյատ է, Եվ ևս միաբան բասը ճշմարիտ և սուրբ հավատույցներով, ըստ Տեր աղաչեսու, Զանձինս մեր և զմինյանս տյակրասուց ամենակալին, Աստորասու, Երջյանքանք և իցու, Ողորմյաց մեծ Տերաստված մերս մեծի ողորմությանքում, Արտասուր ամենիկյան միաբանության, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր Որպեսի արժանավոր և սուրբողության պարավորել Տերեզն տող և սուրբողուր, արժն և քիչ և ավիդյանս ավիտենից ամեն, խաղաղություն Արժն և միշտ և ավիդյանս հավիտենից, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Տեր Աստված, օգնես ձեզ ամենիկյան։ Amen.
ապետության, իր երկնության և իր նեղավատության, այլ ուղիղ վարում պարզ մտով միասին սրտից կատարյալ ավատով, լծյալ սիրով լի եմ արամելյալ ամենայն գործով բարության, կացու կաղոց առաջի սրտով սեղանից աստուծով, և ծծուր ժողովրդության շնոր, Ահուր այսինքն երկուսական կալսյան կյանքվելով և Քրիստի Հիսուսի Քրիստոսի, Եսուս օրնեցի,
Եվ անաստատապես աղաղակել ընթոցի և ասել
բարձրացել, բարերար աստվածաղաչել,
կենտանության պարգևես է, սողաշնորյալը սերս, հաստատություն և ծնծալի, խաղաղություն ամենայն աշխարհի, սրբո եկեղեցո և ամեն այն ուղղապար, Եպիսկոպոսապետին մերոր և պատվական այլապետին, ամեն այն այոց յարն կարեկնի սրբազնագույն կաթողիկոսին, և մարդյան տոքն թեմից բարեկամ առաջնորդին, յարն ուղենա սրբազնան եպիսկոպոսին, և կահանայից որս պատարագս մատուսան է, և արցնձորության և աղկության թակավորած Քրիստոսից և իշտարած նվարեց աշխից աղաչեցում և խնդրեցում և աստորքոս հանգուցելը և սարավեն մասնակցության լավուն ապետացն մերոց և շինովացր որ եկեղեցուս և խնդրեց Հովանյաց շորի մեկ հանգության Այդներով երելով և շոր առաջիկա ժողովրդյան, հանգիր շավատով և սրբության Քրիստոս Քարայոցում, և իցի շամատիսում արան, ամեն այնի և հավասամեն
Աստվածը, գնացեք նրա հետևից։ Եվ եթե Բաղաղն է Աստված, գնացեք նրա հետևից։ Եղիա մարգարեի խոսքն է ուղղված իր ժողովրդին Կարմելոս լեռան վրա։ Կոչ ընտրություն կատարելու իրական Աստծո կամ ստահոդ Բաղաղի ասել է թե բելի միջև։ Իրադրություն, որ անչափ արդիական է մեզ համար այսօր։ Սիրելի բարեկամ ժողովուրդ, տերունական այսօրը Հայաստանյայ ծառայելական Սուրբ Եկեղեցին տոնում է Եղիա մարգարեի հիշատակը, որին նվիրված քարոզը աղոթքը բացում է հույսի դուռը խորագրով ամբողջությամբ մարգարեի մասին է։ Եղիա անվան մեջ արդեն իսկ խտացված է այս մարգարեի կոչումն ու առաքելությունը։ Տերն է իմ Աստվածը, ինքնին հավատի դավանությունը, միևնույն ժամանակ աղոթքի կյանք և հույսի գրավական։ Քրիստոնյաներիս համար հույսը առաքինություն է։ Մարդասիրության տեսանկյունից, աշխարհիկ հումանիզմի տեսանկյունից, առաջընթացի շարժիչ ուժ, փիլիսոփայության մեջ ճշմարտության, գեղեցկության և բարության հասնելու խթան։ Սակայն հույսը նաև հեգնանքի և հիասթափության է ենթարկվում։ Քաղաքական դերակատարները հաճախ շահարկում են հույսը այն կապելով մարդկանց գաղափարների համակարգերի հետ, որոնք ներկայացվում են իբրև համընդհանուր փրկություն, բայց հետո աղետ են դառնում վստահողների գլխին։ Որքան մեծ է լինում հավատը, սպասումը և ներդրված ուժերը, այնքան ավելի ծանր է կշռում հիասթափությունը։ Հետևանքն այն է, որ մարդկանց մեջ ամրանում է անվստահությունը, որևէ փոփոխության կամ նոր սկզբի հանդեպ։ Բավական է մտածել ընտրությունների մասնակցության աստիճանական նվազման և որակի մասին։ Մարդիկ կորցնում են հավատը լուսավոր հեռանկարի հանդեպ։ Այս հոգնածությունը տարածվում է մշակույթի, քաղաքականության, հասարակական կյանքի և նույնիսկ եկեղեցական միջավայրի մեջ։ Այդ ժամանակ հույսի հակառակ կողմը դառնում է վախը, տագնապը, երբեմն էլ լուռ ու թաքուն հուսահատությունը։ Հույսը կապված է նաև երազանքի հետ։ Այսօր նույնիսկ երազանքն է փոխվեցել։ Սահմանափակվել անձնական շահերով ու հետաքրքրություններով։ Մարդը փակվում է իր փոքր աշխարհում, որտեղ ամեն ինչ չափվում է սպառման և շահույթի լեզվով։ Բայց եթե մարդու հոգին դրսվում է այս ներքին չորությունը, նշանակում է նա դեռ ունակ է բարիք փնտրելու։ Մարդը դեռ կարող է ազատվել իր սահմանափակումներից այնքան, որ կրկին երազի և հույս ունենա։ Հույս ունենա կրկին հույս ունենալու։ Սիրելի ավատացյալ ուղեր և եղբայրներ, հոգևոր այս չորությունը արթնացման կոչ է։ Հիշեցում, անհույս ապրել ուղղակի հնարավոր չէ։ Եթե հույսը նվաստացվել և ունայնացվել է, ապա պետք է նրան վերադարձնել իր վստահություն ներշնչող ուժը։ Անհրաժեշտ են հույսի վկաներ, մարդիկ, որոնք չեն փախչում հիասթափությունից, այլ պատրաստ են անձնապես կրել դրա ծանրությունը և իրենց կյանքով ցույց տալ, որ հույսը դեռ կենդանի է։ Այսպիսին է Եղիա մարգարեն, որի առաջին խոսքերից արդեն ի հայտ է գալիս նրա ինքնությունը։ Ինչ է ասում։ Կենդանի է Տեր Աստված, որի առաջ կանգնած եմ ես։ Ասում է Աքավ թագավորին, ներկայանալով որպես խիզախ և անվախ մարգարե։ Եվ հենց նա է հայտարարում երաշտի, առանց անձրևի ու ցողի
3.5 դաժան տարիների մասին։ Առաջին հայացքից թվում է, թե Աքահաբ թագավորը ճիշտ է, երբ ասում է նրան. «Այ դու ես Իսրայելը տակնու վրա անողը»։ Աքահաբը կարծես հիանալի կառավարիչ է։ Դաշինք է կնքում փյունիկեցիների հետ, ամուսնանում Սիդոնի արքայի դստեր Հեզաբելի հետ, եւ այդ ամենը տնտեսական մեծ հնարավորություններ է ստեղծում։ Բայց տնտեսական այս լուսավոր հեռանկարի հետևում թաքնված է հոգևոր աղետը։ Սկսվում է ուրքերի եւ նրանց պատճառների տարածումը։ Հատկապես Բաղ Աստծո, որը ներկայացվում է որպես եղանակների եւ պտղաբերության բարեհոգի Աստված, փոխադարձ շահի ու առևտրական հաշվարկի աստվածություն իր ամբողջ աստվածախմբով հանդերձ։ Ահա մշակութային կրոնական մի գաղութացում, որի հետևանքը ինքնության կորուստն է։ Աքահաբին հակադրվելով Եղիան առաջին հայացքից կարող է թվալ մոլեռան, խստակյաց եւ հետադիմական մի մարգարե։ Դժբախտաբար Աքահաբի բարեկեցության ու հարստության ծրագրի հետևում թաքնված իրականությունը բոլորովին այլ է։ Այն ըստ էության բռնություն է այն ժողովրդի նկատմամբ, որին նա կոչված է կառավարելու։ Անկամ եթե մի կողմ թողնենք բացահայտ հալածանքները, օրինակ մարգարեների կոտորածը, բավական է հիշել Նաբովթի այգու պատմությունը, որտեղ հստակ երևում են իշխանության ամբարտավանությունից ծնված անարդարության եւ կոռուպցիայի նշանները։ Նյութական երաշտը բացահայտում է ավելի խորը, հոգևոր եւ բարոյական երաշտը եւ ժողովրդին կանգնեցնում ընտրության առաջ։ Ինչ է իրականում ցանկանում ժողովուրդը։ Ինչ գին ունի թագավորի քաղաքականությունը։ Եվ ամենակարևորը, որն է այն արժանամակարգը, որին պետք է հետևել։ Այս ընտրությունը ազատ է։ Եթե Տերն է Աստվածը, գնացեք նրա հետ։ Եվ եթե Բաղն է Աստված, գնացեք նրա հետ։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ իմ Քրիստոս, Եղիա մարգարեն իրեն բնորոշում է որպես մեկը, ով կանգնած է Աստծո ներկայության առաջ։ Նրա փորձառության մեջ Աստված խոսում է եւ առաջնորդում մարգարեին, բայց Աստված նաեւ իրեն բացահայտում է մարդկային համակարգերից դուրս։ Նա Եղիային ուղարկում է աղքատ այրի կնոջ մոտ որպես հույսի նշան։ Հենց այնտեղ տեսնում ենք Եղիայի աղոթքը, այրի որդու մահվան պահին։ Նրա աղոթքը միայն խոսքեր չէ, այն ամբողջ մարմնով ապրված աղոթք է։ Մարգարեն ամբողջությամբ ներգրաված է իր աղոթքի մեջ։ Նույնը կրկնվում է Կարմելոս լեռան վրա, երբ Եղիան բախվում է Բաղի մարգարեներին։ Հարցը միայն այն չէ, թե ով կրակ ուղարկի զոհասեղանին։ Իրական հարցն այն է, ով է իսկապես լսում եւ պատասխանում։ Եղիան աղաղակում է. «Պատասխանիր ինձ, Տեր, պատասխանիր ինձ»։ Կարմելոսի հաղթանակից հետո Եղիան արդեն լսում է անձրևի ձայնը։ Նա տեսնում է այն, ինչ դեռ չկա։ Նա խոնարհվում է գետնին եւ լուռ աղոթում։ Ոչ մի բառ չի արտասանում, միայն ծառային է ասում։ Նա իր ծովին։ Եվ փոքրիկ ամպի մեջ նա ճանաչում է Աստծո խոստման իրականացումը։ Սակայն հենց այստեղ է պատմության անսպասելի շրջադարձը։ Աստված երբեք չի սահմանափակվում իր հրաշքներով։ Նա չի դառնում մարդու վերահսկողության առարկա։ Կարմելոսի մեծ հաղթանակից հետո, երբ անձրևը վերադառնում է, Եղիան հանկարծ ընկնում է խուճապի մեջ եւ փախչում անապատ։ Այս անգամ պարզապես երաշտը չէ, այլ գիտակցված փախուստ դեպի մահ։ Բավ է, Տեր, վերցրու իմ կյանքը։ Աստված չի կատարում այդ աղոթքը։ Փոխարենը նա Եղիային փախուստը վերածում է ուխտագնացության դեպի ակունքները։ Եղիան հասնում է Քորեբ լեռը, Մովսեսի լեռը, որտեղ Աստված շնորհել է Ասնաբանյան։ Այնտեղ Աստված հարցնում է նրան. «Ինչ ես անում այստեղ, Եղիա»։
Եղիայի պատասխանը լի է ցավով ու ուսահատությամբ, ապա հայտնվում են հողմը, երկրաշարժը և կրակը, բայց Տերը դրանց մեջ չէր։ Հետո գալիս է նուրբ լռության ձայնը։ Այդ պահին Եղիան դուրս է գալիս քարայրից և ծածկում դեմքը, որովհետև հասկանում է, որ կանգնած է Աստծո ներկայության առաջ։ Այդ լուր ձայնի մեջ Աստված նոր առաքելություն է տալիս նրան։ Նաև հայտնում է, որ Իսրայելում դեռ կան 7000 հավատարիմ մարդիկ։ Այսպիսով Եղիան հասկանում է, որ ինքը հույսի Տերը չէ։ Հույսի Տերը Աստծուց է գալիս հույսը։ Եղիան իր սեփական կյանքն անցնում է հույսի մաքրման ճանապարհով։ Նա սովորում է հույսը կապել միայն Աստծո ձայնի և խոսքի հետ։ Ահա թե ինչու է Եղիան դառնում նոր ժամանակների ավետաբերն ու փրկչի նախակարապետը։ Հակոբոս առաքյալը խոսելով արդարի աղոթքի զորության մասին, օրինակ է բերում հենց Եղիային։ Արդարի աղոթքն ազդեցիկ է և շատ է օգնում։ Արդար մարդը նա է, ով թույլ է տալիս, որ Աստված լինի Աստված։ Նա սպասում է Աստծո ձայնին և ապրում նրա ներկայության խորհրդի մեջ, որպես հույսի Աստծո ներկայություն։ Սիրելիներ, այսօր Հայաստան աշխարհը հոգևոր ու ազգային այնպիսի անգրվանի առջև է, որը շատ առումներով հիշեցնում է Եղիա մարգարեի ժամանակները։ Ընտրությունների շեմին մեր հասարակությունը հոգնած է, վերլեռացված, հիասթափված, հաճախ նաև ներքին անապատին։ Հասարակական քաղաքական դաշտը լեցուն է աղմուկով, փոխադարձ մեղադրանքներով, վախերով ու խոստումներով, մինչդեռ ժողովրդի ներսում ավելի խորը հարց է հնչում, ում հետևենք։ Օրվա իշխանությունը Աքահավի պես ներկայացնում է խաղաղության, բարեկեցության և իրատեսության ծրագիր, հանուն անվտանգության, տնտեսական զարգացման և արտաքին նոր ուղղությունների։ Բայց ինչպես Աքահավի օրոք Բաղի պաշտամունքը ներմուծվում է որպես առաջադիմության և հարստության ճանապարհ, այնպես էլ այսօր մեր ազգային հոգևոր ինքնությունը վտանգի տակ է, հանուն թվացյալ ապահովության և քաղաքական հաշվարկների։ Եղիան Աքահավին դեմ չէր որպես քաղաքական ընդդիմախոս, նա մարգարեական ձայնն էր, բացելու ժողովրդի աչքերը և ցույց տալու, որ արտաքին փայլի տակ թաքնված է ավելի խորը երաշտը, հոգևոր, ազգային և բարոյական։ Այս օրինակ առաքելությամբ է փորձում հանդես գալ հայոց Սուրբ Եկեղեցին իր բոլոր մարդկային սահմանափակումներով ու տկարություններով։ Եկեղեցու ձայնը հնչում է ոչ թե իբրև իշխանության մրցակից, այլ հիշեցում, որ ազգն ու պետությունը չեն կարող ապրել միայն քաղաքական տեխնոլոգիաներով, տնտեսական խոստումներով կամ աշխարհաքաղաքական հաշվարկներով։ Զոհասեղանին մեր հավաքական կյանքի, հայրենիքի վերջին սրբության, ազգային ինքնության, ազգային արժանապատիվ կյանքի, հոգևոր կյանքի հարցն է դրված։ Ինչպես Եղիան Կարմելոս լեռան վրա հարցրեց, մինչև երբ պիտի կաղաք երկու ոտքով, այնպես էլ այսօր հայ հասարակությունը կանգնած է ընտրության առաջ։ Ոչ միայն կուսակցությունների, ոչ միայն աշխարհաքաղաքական կենտրոնների, այլև արժեքների։ Ընտրությունը միայն այն չէ, թե ով պիտի կառավարի պետությունը, այլ նաև ինչպիսի Հայաստան ենք ուզում տեսնել։ Պատմական հիշողությունը կորցրած, վախով առաջնորդվող, ինքնությունից հեռացող, Եղիայի մեծությունն այն էր, որ նույնիսկ հաղթանակից հետո նա հասկացավ ինքը չէր հույսի Տերը։ Հույսը Աստծուց է։ Ահա թե ինչու այսօր հայ եկեղեցու մարգարեական կոչը նախ եւ առաջ սա պիտի լինի։ Մի ընտրեք վախով, ատելությամբ կամ հիասթափությամբ։ Մի ժխտեք մեկը մյուսին,
հանուն սեփական փրկության եւ ապահովության։ Հանրային բարիքի մեջ է յուրաքանչյուրիս անհատական բարիքը։ Ժողովուրդը, որ կորցնում է իր հոգևոր լսողությունը, հեշտությամբ երվում է աղմուկին, քաղաքական բաղաղներին եւ կեղծ կրտիչներին։ Իսկ լրության ներքին ձայնը, որի մեջ Եղիանը զգաց Աստծո ներկայությունը, այսօր կարող է հնչել հայոց եկեղեցու գմբեթի տակ ժողովրդի աղոթական խղճի մեջ, որպես վերջինս զգուշացում, որ Հայաստանի ապագան որոշվում է ոչ միայն ընտրատեղամասում, այլ ժողովրդի հոգևոր վիճակի մեջ։ Որովհետև երբ ժողովուրդը դադարում է լսել ճշմարտության ձայնը, սկսում է հավատալ պատրանքին, լախին եւ շահին։ Իսկ դա արդեն ազգային երաշտի ախտանիշ է։ Եթե Տերն է Աստված, գնացեք նրա հետևից։ Եթե Բաղն է Աստված, գնացեք նրա հետևից։ Աստծո շնորհը մեզ ամենքից թող պահապանի։
Amen.
վերջանում հաղորդությամբ, որտեղ մարդիկ կան, որ հաղորդությունից հետո եկեղեցու դուրս են գալիս ու ուղղակի գնում են։ Անցյալին մեր հավատացյալներից մեկին զասմատել այդ դուրքան էլ ասում ես մեկ այդ նույն մարդիկ ամեն անգամ դուրս են գալիս գնում։ Բայց ոչինչ, ես չպետք է հոգնեմ, այնքան պետք է ասեմ, մինչև այդ մարդիկ մի օր չգնան։ Պատարակ հավաշտումը արցախից հետո հաղորդության պատարակ չի ավարտվում։ Նամանց հաղորդություն ստացողները պետք է մնան մինչև Արցախնան, մինչև գոհանան, լցակ հաղորդները արդի Արցախեն նոր գնան։ Հետո աշխարհգալոցին հասկացա, որ շատ մարդիկ կան նոր եկած, որոնք մկրտված չէին։ Չմկրտված մարդիկ հանգարց հաղորդության չմոտենան։ Հաղորդության կարող են մոտենալ միայն մկրտված մարդիկ, ովքեր եթե չափահաս են եւ առողջ են, եկել են ծոմապահությամբ եւ անպայման խոստովանության մասնակցեցին։ Այլ կերպ մարդիկ թող չանցնեն։ Հարաճ մարդիկ և սրբության հավոտեր ծարու, ասացեք նրան աստուծոն, հավատանք և հայստուր աստված ճշմարիտ, հավատանք և որդին աստված ճշմարիտ, հավատանք և որդին աստված ճշմարիտ, խոստովանին և հավատանք, Սիսա եկենդանի եկենդանան մարմին և այլում, յարում և եկակին Իսուսի